Ես այսպես եմ ասում՝ ընտրել լինել գերազանց, եւ ես ասում եմ ընտրել, որովհետեւ եթե մենք չընտրենք լինել գերազանց, մարմինը միշտ կձգտի միջակության։ Իսկ միջակություն նշանակում է լինել հաջողության եւ անհաջողության մեջտեղում։ Ես պետք է ասեմ, որ այսօր մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ միջակություն է տիրում, եւ այս վիճակը շարունակ վատթարանում է։ Եւ մենք, ոչ թե անհավատները, այլ մենք պետք է հաստատենք չափանիշներ, որոնց պետք է հետեւեն մյուսները։ Մենք չպետք է հետեւենք նրանց, մենք պետք է հաստատենք չափանիշներ, որպեսզի նրանք հետեւեն մեզ, եւ մենք բավականին շատ ենք, դուք լսում եք։ Մենք բավականին շատ ենք։ Մենք ամբողջ աշխարհում ենք, մենք բավականին շատ ենք։ Ի՞նչ կկատարվի, եթե յուրաքանչյուրս ոչ թե պարզապես հաճախի եկեղեցի, այլ ծառայի Աստծուն ամբողջ սրտով, լիովին նվիրվի նրան եւ պատրաստ լինի անելու այն, ինչ գիտի, որ ճիշտ է, այլ ոչ թե այն, ինչ ուզում է անել։